Այսօրվա այցելը ինտելեկտուալ Հայաստան կուսակցության հիմնադիր համագումարը, որի նախագահ է ընտրվել Մանուկ Սուքեսյանը, կուսակցությունը խորհրդարանական կառավարման մոդելի կողմնակից է, բայց համարում է, որ այժմյան մոդելը խորհրդարանական չէ։ Մանուկ Սուքեսյանը հայտարել է, որ իրեն գործելու են ընդդիմադիր դաշտում։ Ով ով, բայց ես քաջածանոթ եմ թե գործող վարչապետի անձնական որակներին, թե այս իշխանության բովանդակությանը։ Երբ 2007 թվականին առաջի անգամ Փաշինյան Նիկոլը դուրս եկավ փողոց և թռուցիկ բաժանեց հանրահավաքի երազեկման, նրա կողքը կար ընդհանրապես մի հոգի, ու այդ մի հոգին ես էի։ Այսօր կայացավ նաև ազգ բանակ հայրենիք կուսակցության համագումարը, որի նախագահ ընտրվեց նախկին պատգամավոր Ռուբեն Գևորգյանը։ Նա հայտարարեց, որ դասական կուսակցություններին բնորոշ գործը լավ ոչ չեն ընտրելու։ Ստեղծված իրավիճակը կենսական անհրաժեշտություն է դարձնում, որպեսզի ձևավորվի պետության շահերով առաջնորդվող հասարակական, քաղաքական և այլ ուժերի ու անհատների խորքային համախմբում, որի արդյունքում կդրվի Հայաստանի ապագայի հանրային ընկալումը բյուրեղացնելու խնդիրը։ Գեներալ Մանվել Գրիգորյանի այրին Նազիկ Ամիրյանը հիմնել է հաղթանակի 5-րդ բրիգադ հասարակական կազմակերպությունը։ Անդրանիկ համագումարին Նազիկ Ամիրյանն իր մարտական ընկերներին միասնության կոչ արեց։ Մենք պետք է ոտքի կանգնենք, որ ուղենք մեր կոտրված մեջքը։ Եվ քայլ առ քայլ միասնական փորձենք վերականգնել մեր կորսված հայրենիքի մասը։ Սիսիանում բացվել է վաստակավոր արտիստ Մհեր Մեսրոպյանի ազգի ձայն կուսակցության գրասենյակը։ Նա հայտարել է, որ ազգի ձայնը միանում է Հայկ Բաբուխանյանի ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ հանուն նոր միության շարժմանը։ Զորափարյան, ժամը լրատվական։